Սիրելի համագյուղացիներ, մեզ տեղեկացրեցին, որ մեր որոշումը կազմակերպվել է և բավարարվում է մասնակի այս պահին։ Ինչ են մեզ առաջարկում։ Առաջարկում են Պռոշյան համայնքի նման մեր 59 համարի տրանսպորտային միջոցը բացառապես երթևեկի Երևան քաղաքի սահմաններում, որն է ներկայումս որտեղ որ մենք գտնվում ենք, Գևորգ Չաուշի փողոցով գա, պտտվի և նորից իջնի Երևան քաղաք։ Ես իրենց խնդրել եմ, որպեսզի ես հասկանամ ձեր կարծիքը։ Ես խնդրում եմ, սիրելի քասախցիներ, սիրելի հանրություն, ես բոլոր առաջարկները քննարկելու եմ և ընդունելու եմ բացառապես ձեր կարծիքին համապատասխան։ Եթե դուք ունեք հանրային կարծիք, եթե դուք ունեք հանրային կարծիք, ձեր կարծիքը բոլորը լսվելու է և հաշվի է առնվելու։ Ես հիմա կանչատեմ իմ բարձրախոսը և կլսեմ իմ համայնքի բնակիչների պահանջը։ Եթե իմ համայնքի բնակիչները համաձայն կլինեն այդ որոշմանը, մենք կդադարեցնենք մեր պայքարը։ Հակառակ պարագայում մենք շարունակելու ենք։ Դուք դեմ եք այս մասնակի Ո՞նց եք իջնելու այդ ճանապարհը։ Երեխաները դպրոց են գնում։ Անիմաստ, հիմար գծեր են։ Մարդկանց։ Ուրիշ ձև չկա ձեր առնել։ 59 հարկով, նման Ինչի բացեցի։ Ինչի բացեցի, կոմիտե սովխոզ է դա։ Էս ի՞նչ է։ Մենք ա չենք նստելու այդ տրանսպորտը իրար գտնված։ Ինչ ուզում են թող անեն։ Փողոց անցնել են ապասնի, Արտուր։ Մի րոպե։ Ծեր մարդիկ ու երեխաներ։ Ես ամեն օր զանգում եմ նախարարություն, տրանսպորտի նախարարություն, ասում որ չեք նստելու իրաց տված տրանսպորտը։ Չեք նստելու։ Այսինքն դուք նախկին կարգավիճակն եք ուզում, որ մինչև այժմ է սպասարկում։ Ժամը 7-ին դուրս եմ գալի, կին եմ, մթին ուր գնամ փողոցներում, մինչև հասնեմ ներքև։ Ասեք, շուտակ ավտոբուս կարելի գալացող, հենա ճիշտ է, էլի։ Բա ասեք, իմաստը ո՞րն էր բացելու։ Հա, փակում եք, հա, բացում եք։ Ավելի նորմալ է, հա, այս մարդիկ էլի կարային իջնել շոշտակ նստել։ Հարցը մինչև վերջ։ Մինչև գյուղի մեջ, ոնց որ եղել է։ Ժողովուրդ, գյուղի մեջ է, չէ՞ ելնում ավտոբուսը։ Ու դրա համար կանգնում են, չէ՞։ Ես լսեցի Քասախ համայնքի կարծիքը, հիմա անում եմ հայտարարություն, որպեսզի բոլոր լրատվամիջոցները և պատկան մարմինները լսեն ինձ։ Առաջարկվող տարբերակը մեր ասած տարբերակից ընդամենը տարբերվում է 200 մետրով։ Պատկերացնում եք ինչ սարսափելի վիճակ է։ Այսինքն, ընդամենը 200 մետրի պատմություն ենք մենք անելու։ Հարգելի պատկան մարմիններ, ես փոխանցում եմ Քասախ համայնքի ազգաբնակչության տպավորությունը և մտադրությունը մեր հետագա քայլերը շարունակելու համար։ Ձեր առաջարկը մեզ չի բավարարում։ Մեր պահանջը ընդամենը 200 մետր բարձրանա Քասախ համայնք, որովհետև կան տարբեր կատեգորիայի սոցիալական խմբեր, որոնք չեն կարողանալու օգտվել այդ տրանսպորտային միջոցից։ Ես խնդրում եմ պատկան մարմիններից, ընդամենը 200 մետրի հարց ենք լուծում, իսկ Քասախի մի նեղվեք, թեկուզ 10 անգամ կփակենք, 10 անգամ կբացենք, բայց պետք է հասնենք մեր վերջնական արդյունքին։ Այժմ մի մարդու նման նորից փակում ենք փողոցը, սպասում ենք մեր հետագա քայլերին։ Մենակ ինձ մի բանի։ Ա,